Ողջույն, ես Վարդանյան Աննան եմ և հիմա ուզում եմ ցույց տալ ինչպես ենք մեր ուրեմն Faberlic-ի online խանութի միջոցով հետադարձ կապով գրում ֆիրմային ինչ հարցեր, որ մեզ անհանգստացնում են, մենք կարող ենք այդպես կարգավորել։ Մտնում ենք մեր կաբինետ, մարդուկ, լիճնի կաբինետ, հիմա կբացի, նորից մսոխում ենք մարդուկի վրա, ուրեմն обратно связь, մտնում ենք, продолжить, ահա, և այստեղ նապիսաց նամ, ծխում ենք, թեման գրում ենք սրոչնը, պարտադիր այդ բարը գրում ենք, և այստեղ գրում ենք այն տեքստը, որը որ ուզում ենք ուարկենք այն նամակը, հիմա ես գրեմ, բարև ձեզ, ես այս պահին ունեմ նամակ գրելու, գրեմ և կուղարկեմ, ուրեմն ուզում ենք, որ տվել խորհրդատուի հեռախոսի համարը փոխվի, որովհետև սխալ է գրանցվել, 731-683, պարտադիր գրում ենք, ում հետ կապված է իր լոգինը, պարտադիր գրում ենք, 83-885, ես նաև գրում եմ տվել մարդու անուն ազգանունը, որ պարզ լինի իրենց մոտ, 731-683, որ համընկնի լոգինը և անուն ազգանունը, 885, Գասպարյան Նվարդ, ահա, բարև ձեզ, ահա, խնդրում եմ, այստեղ դիմացը, լավ, այսպես, խնդրում եմ փոխել խորհրդատուի հեռախոսի համարը, և գրում ենք ճիշտ հեռախոսի համարը կոդով պարտադիր, 93-94-07-81, մի հատ էլ ստուգում ենք, հաճիշտը, 93-94-07-81, ներքևում շնորակալություն, սրտիկ և ուղարկում ենք այսպես, այդ ատպրավից մի հատ ստուգում ենք ամեն ինչ ճիշտ է, 731-683-885, Գասպարյան Նվարդ, խնդրում եմ փոխել խորհրդատուի հեռախոսա համարը, շնորակալություն, ահա, և այսպես ուղարկում ենք ատպրավից, այս վերևում ուրեմն, և որ այս ваш запрос успешно отправлен, ուրեմն արդեն գնացել է, մենք ուրեմն նամակները ստուգում ենք հետևյալ ձև, նորից մտնում ենք նույն обратная связь և այս մարդուկի վրա սխմելով, մտնում ենք մայի обращение և այդտեղից նայում ենք, տեսեք գնացել է մի նամակը, հիմա մյուսն էլ ցույց կտա մի փոքր ուշ, որ մտնեմ, այս, երբ որ մտնում ենք ու VIP-ն են, այդ տողը երբ որ կարդում ենք, այստեղ սրոչնայի վրա սխմում ենք, օրինակ սա սխմեմ, սրոչնայի վրա սխմում ենք և նամակը բացվում է, մեր նամակը և պատասխանը, այսպես գտնում ենք պատասխանը, և դուրս գալու համար պետք է վիդի անենք, որ դուրս գանք, հաջորդ անգամ, մոտ մեկ ժամից կմտնեմ, կնայեմ ինչ պատասխան ունենք,